Երեկվա ավուշում տեղեցած դեպքը հաստատում եմ, ինքնասպանություն է կատարել պայմանագրային զինծառայող Արմեն Հարությունի ներկարարյանը, 1998 թվականի ծնված, դեպքը տեղեցած է իրենց տանը, այլ մանրամասներ չեմ կարող ասել, բնականաբար կլինի քննություն։ Ինչ վերաբերում է մերադատարի դեպքերի խախտմանը, ապա ես կարծում եմ, որ մենք գրեթե չունենք օր, որ նման դեպքեր չլինեն, ուղղակի այդ դեպքերը աստիճաններ կա, քանակ կա որոշակի, որից բարձր ու ցածր իրավիճակը հստակեցվում է։ Վերջին շրջանում մենք բարեբախտաբար չունենք խախտումների այնպիսի աստիճան, որը կարելի է համարել մտահոգիչ կամ աճած որոշակիորեն։ Օրեկան մեկ քանի մինչև 1-2 տասնյակ, չգիտեմ, դեպքերը, հատկապես երբ որ դրամաչափերը փոքր հրաձգային զենքերից են, այսպես կարծես, թե ցավոք մեզ համար դառել են առօրյա երևույթ։